Այսօր սեպտեմբերի 28-ը և ավանդույթի համաձայն ես ձեր ուշադրությանն եմ ներկայացնում անցնող շաբաթվա գլխավոր իրադարձությունների ամփոփում և վերլուծություն։ Հիշեցնեմ, որ ավարտվում է տարվա 39-րդ շաբաթը, որը իր մեջ ներառում է սեպտեմբերի 22-ից 28-ը։ Այս շաբաթվա ընթացքում Ազգային ժողովում տեղի ունեցել երկու խորհրդարանական լսումներ, որոնցից երկուսին էլ ես մասնակցություն եմ ունեցել։ Մեկը կազմակերպել էր Ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովը և վերաբերվում էր երեխաների իրավունքների պաշտպանության խնդիրներին։ Ես ավանդույթ ունեմ, երբ որ ՔՊԵ-ականները խորհրդարանական լսումներ են կազմակերպում, անպայման զանգում եմ, էլեկտրոնային գրանցում եմ, գնում և դրան մասնակցում եմ և փորձում եմ նաև իմ տեսակետները ներկայացնել այդ հարթակներում։ Այս անգամ բացառություն չէր, բայց ինչպես նախորդ դեպքերում, նրանք անընդհատ վախենալով ինձնից խոչընդոտ են հանդիսանում իմ խոսքի իրացմանը։ Մասնավորապես, մարդու իրավունքների պաշտպանը, կառավարության ներկայացուցիչները խուսափում են իմ հարցերին կոնկրետ սպառիչ պատասխաններ տալուց, տվյալ դեպքում նման իրավիճակում էին հայտնվել աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարարը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարարը, իսկ խորհրդարանական լսումները նախագահող Ռուստամ Բաքոյանը պարզապես ընդհատեց իմ ելույթը ապօրինաբար, անջատել տվեց խոսափողը իմ ելույթի սկզբի մասում և Ազգային ժողովի նիստերի դահլիճ հրավիրեց անվտանգության աշխատակիցների, որպեսզի ինձ դուրս հրավիրեն նիստերի դահլիճից, մի բան, որը Ազգային ժողովի կանոնակարգով նախատեսված չէ, այսինքն եթե Ազգային ժողովի նման դեպքեր եղել են ելույթ ունեցողին նիստերի դահլիճից հեռացնելու կամ այլ մասնակիցների, ապա դա Ազգային ժողովի նիստերին է վերաբերում։ Խորհրդարանական լսումների պարագայում նման բան օրենքը չի նախատեսում, այսինքն դա բացարձակ ապօրինություն էր և առաջիկայում ես դրա կապակցությամբ հաղորդում կներկայացնեմ դատախազություն։ Շատ ավելի կարևոր էր մյուս խորհրդարանական լսումները, որը նախաձեռնել էր Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցությունը, դա վերաբերում էր վարչապետին անվստահություն հայտնելու իմպիչմենտի գործընթացին։ Այս լսումները կարևոր էին դրանով, որ ըստ էության իմպիչմենտի գործընթացը զարգանալով նոր փուլ է թևափոխում, ավելի առարկայական, ավելի էական փուլ և մինչև լսումները հրավիրելը Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ներկայացուցիչները քաղաքական հանդիպումներ էին ունեցել արտախորհրդարանական մի շարք ուժերի ներկայացուցիչների հետ, որոնց մեծ մասը մասնակցում էր լսումներին և դրանով լսումները ընթանում էր ոչ միայն լեփ-լեցուն դահլիճում, այլև բավականին ուներ ներկայացուցչական բարձր մակարդակ, այսինքն դրան մասնակցում էին բազմաթիվ քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, հանրությանը հայտնի հասարակական քաղաքական գործիչներ ամենաբարձր մակարդակով։ Սա վկայում է, որ վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացի վերաբերյալ կա քաղաքական դաշտի, հատկապես ընդդիմադիր դաշտի գործիչների մեծամասնության կոնսենսուս։ Եվ սա պետք է ինչ-որ իմաստով ազդակ լինի մյուս պատգամավորների համար այս գործընթացին ֆունկցիոնալ մասնակցություն ցուցաբերելու, միանալու և առաջ մղելու համար։ Այս լսումներին զուգահեռ Ազգային ժողովի բակում ընթանում էր նաև հավաք, ես էի այն նախաձեռնել, ծանուցում տվել Երևանի քաղաքապետարանին, մեր Արթունենք շարժման անունից, այնտեղ տեղադրված էր LED էկրան և մարդիկ հնարավորություն ունեին Ազգային ժողովի բակում հետևել լսումների ընթացքին, այսինքն հանրահավաքի ժամանակ ելույթներ չէին հնչում, որովհետև ելույթներ հնչում էին Ազգային ժողովում, մարդիկ լսում էին այն ելույթները, որտեղ կա այնտեղ Ազգային ժողովի բակից։ Դրան մասնակցում էին բազմաթիվ քաղաքացիներ, սակայն ցավոք սրտի մեր սպասելիքները սկզբունքորեն այլ էին, որովհետև ես դրանից մեկ օր առաջ, դրանից մի քանի օր առաջ կոչ էի արել մեր բոլոր քաղաքացիներին գալ և իրենց աջակցությունը ցուցաբերել։ Միայն իմ Facebook-յան էջից լայվին հետևել էր մոտավորապես 70,000
մարդ, եթե նրանց նույնիսկ կեսը գար դրան մասնակցեր, այսինքն իրազեկ են եղել մարդիկ, այնպես չի որ տեղյակ չեն եղել, որ այդպես հավաք կա։ Բայց փաստորեն ֆունկցիոնալ մասնակցություն առայժմ մարդիկ ակտիվություն չեն ցուցաբերում, ինչը որ վատ է, որովհետև եթե այս գործընթացը հաջողություն չունեցավ, այսինքն ազգային ժողովը վարչապետին անվստահություն չհայտնեց, ապա նա կմնա վարչապետ մինչև 26 թիվը, իսկ եթե մնաց, ապա իշխանազավթում կիրականացնի եւ կկործանի մեր երկիրը։ Հետեւաբար առաջիկայում էլ իհարկե կլինեն քաղաքական process-ներ, եւ ես կոչ եմ անում մեր քաղաքացիներին հիմիկվանից, որպեսզի ել ավելի նախաձեռնող ակտիվություն ցուցաբերեն այս գործընթացներին։ Այս լսումներին մի ուշագրավ բան տեղի ունեցավ, դա այն էր, որ Հայաստան խմբակցության անունից ելույթ ունեցավ ազգային ժողովի падգամավոր ՀՅԴ Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը եւ հայտարարեց, որ այն ստորագրությունները, որոնք մի քանի ամիս առաջ նրանք խմբակցության падգամավորներով ստորագրել էին եւ դրել էին սեյֆում, ասաց, որ այս ստորագրությունները հիմա հանձնում է Հայկ Մամիջանյանին եւ ըստ էության իրենք միանում են վարչապետին անվստահություն հայտնելու այս գործընթացին։ Սա իհարկե առաջի տպավորությամբ բավականին դրական նորություն էր, դահլիճում դա ընդունվեց ծափահարություններով եւ այնց տպավորություն էր, որ իսկապես Հայաստան խմբակցության падգամավորները միանում են այդ նախաձեռնությանը։ Չնայած որ այդ падգամավորները դեռ չեն ստորագրել իսկական նախաձեռնության տակ, բայց Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ դա խնդիր չի, այսինքն իրենք քաղաքական որոշումը կայացրել են եւ անհրաժեշտության դեպքում պատրաստ են նաեւ դրա տակ ստորագրել։ Ես կարծում եմ, որ այդ անհրաժեշտությունը կա, այսինքն եթե իրանք իսկապես միացել են, պետք է նախ իսկական ձևաթղթի տակ ստորագրեն, այլ ոչ թե իրենց ցուցակը հանձնեն։ Առավել եւս, որ այդ ցուցակի երկու падգամավորների հետ կապված խնդիրներ գոյություն ունի։ Մեկ այն է, որ падգամավոր Արթուր Սարգսյանը հիմա գտնվում է անազատության մեջ եւ նա պետք է վերահաստատի իր ստորագրությունը, ուրեմն փաստաբանի միջոցով տվյալ պահին։ Իսկ մեկ այլ падգամավոր Արեգնազ Մանուկյանը լիազորությունները падգամավորական վայր է դրել եւ նրա փոխարեն ընտրվել է նոր падգամավոր պարոն Մեղրյանը եւ նա պետք է նույնպես միանա։ Այնտեղ կա նաև մեկ այլ կարևոր խնդիր, որ Իշխան Սաղաթելյանը հայտնեց, որ ինքը ներկայացնում է խմբակցության անունից է հանդես գալի, բայց ազգային ժողովի կանոնակարգը նման իրավունք նրան չի տալիս։ Ազգային ժողովի կանոնակարգով խմբակցության անունից հայտարարություններ կարող է անել միայն խմբակցության ղեկավարը եւ քարտուղարը։ Իշխան Սաղաթելյանը ազգային ժողովի падգամավոր է եւ նա խմբակցության ոչ ղեկավարն է, ոչ քարտուղարը, հետեւաբար նա նման իրավունք չուներ նման հայտարարություն անելու, առավել եւս, երբ որ դահլիճում նստած էին Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը եւ խմբակցության քարտուղար Արծվիկ Մինասյանը, այսինքն անհասկանալի էր, թե ինչի էր այդ հայտարարությունը անում ոչ լիազորված անձը, ոչ լիազորված падգամավորը։ Ու ինչն էր հետաքրքիր, որ նրանք այդ ձևաթուղթը իրենց ստորագրած ստորագրությունների հանձնելուց հետո դրան հաջորդեց իմ ելույթը, Իշխան Սաղաթելյանի ելույթին եւ Հայաստան խմբակցության բոլոր падգամավորները, ովքեր այդ պահին ներկա էին ազգային ժողովի լսումներին, իսկ նրանք իմ հաշվելով 8-ն էին, Սեյրան Օհանյան, Արծվիկ Մինասյան, Արթուր 9 ներողություն, Արթուր Խաչատրյան, Իշխան Սաղաթելյան, Քրիստինե Վարդանյան, Աննա Գրիգորյան, Լիլիթ Գալստյան, Աղվան Վարդանյան, Էլինար Վարդանյան։ Նախ հարց առաջանում, թե այդ խմբակցության падգամավորները ինչի բոլոր падգամավորները ներկա չէին, այսինքն 28 падգամավորներից խմբակցության ներկա էին ընդամենը 9։ Ես ուզում եմ իմանամ, թե այդ խմբակցության մյուս падգամավորները ուրիշ ինչ կարևոր գործ ունեին ուրբաթ օրը, ինչով էին զբաղված, եթե չեն մասնակցում խորհրդարանական լսումներին, որովհետև խորհրդարանական լսումներին մասնակցել դա падգամավորների նաև պարտականությունն է։ Ասենք ինչի իրանք չեն գալի, չեն մասնակցում։ Իսկ երբ որ պարոն Սաղաթելյանը ելույթ ունեցավ, հաջորդը իմ ելույթն էր, ներկա բոլոր 9 падգամավորները ցուցադրաբար լքեցին ազգային ժողովի նիստերի դահլիճ, այսինքն նենց բոյկոտի նշան ցույց տվեցին եւ
տենց հրապարակային կերպով էլ, ոչ թե ասենք ենթադրենք 3 հոգին դուրս գային կամ մեկ ինչ-որ կարևոր խոսակցություն ունենար հեռախոսով դուրս գար խոսեր հետ գալ, այլ այդ 9-ն էլ ովքեր որ այդ պահին մտել էին ազգային ժողովի նիստերի դահլիճ, 9-ն էլ միանգամից դուրս եկան, ընդհանրապես դա բոյկոտի նշան է, որ դեպքերում են, չէ, դա անում, երբ որ ասենք չեն ուզում լսեն, թե մարդը ինչ ասում եւ այլն։ Իսկ դա մի կողմից ես դա ընկալում եմ որպես իմ խոսքի, իմ ելույթի նկատմամբ բոյկոտ, բայց դա պարզվեց, որ իմ դեմ չի միայն ուղղված այդ ակցիան, այլ լսումների առհասարակ, որովհետև այդ 9 պատգամավորներից ոչ ոք հետ չի վերադարձել ազգային ժողովի նիստերի դահլիճ, եւ Հայաստան խմբակցությունից ուրիշ ոչ մի պատգամավոր այլևս ելույթ էլ չի ունեցել։ Նրանք ֆունկցիոնալ մասնակցություն չեն եկել, այդ 9 պատգամավորով այդ խմբակցությունից եկան, լսեցին Իշխան Սաղաթելյանի ելույթը ու գնացին։ Բայց Իշխան Սաղաթելյանը հայտարարում էր, որ իրենք միանում են այդ նախաձեռնությանը, բայց դեպքում հարց առաջանում, բա որ միանում եք, ուր եք հեռանում։ Իսկ դուք միանում եք, թե հեռանում եք, որովհետև հայտարարում եք, որ միանում եք, բայց գործողությունները ցույց է տալի, որ հեռանում եք։ Բա միացողը, եթե միանում է, դառնում է այդ նախաձեռնության համահեղինակ։ Եթե դառնում է համահեղինակ, ուրեմն ինքը նախաձեռնության մյուս անդամների հետ միասին հավասար ջանքեր է դնում, որպեսզի այն իրականություն դառնա։ Բայց դեպքում, եթե մանավանդ որ Հայաստան խմբակցությունը հայտարարել էր, որ իրանք կմիանան այն ժամանակ, երբ որ փողոցում մեծ բազմություն լինի, հանրային աջակցություն լինի, բայց դեպքում պետք է կոչ անել մարդկանց, որ իրանք եկան միանան փողոցում հայտնվող, արդեն գտնվող մարդկանց ազգային ժողովի բակում, որպեսզի ավելի հոծ բազմություն հավաքվի, որպեսզի բոլորս միանան, ոչ իրենց հետ փոխկապակցված լրատվամիջոցներն են լուսաբանում այդ միջոցառումները, այդ իրադարձությունները, լրիվ բլոկավորել են։ Իսկ նես տպավորան ոնց որ կան թուղթը տան ու մենք գնացինք, տենց չի լինում։ Ես առաջիկայում իհարկե ավելի մանրամասն կանդրադառնամ Հայաստան խմբակցության այս դիրքորոշմանը, նաև այլ քայլերի, այլ քաղաքական իրադարձությունների համատեքստում, բայց կարծում եմ, որ այն ինչ որ տեղի է ունեցել, դա դեռևս չի նշանակում, որ իրանք միացել են այդ գործընթացին։ Հիշում եք, մի անգամ էլ ասին մենք Միքայել Սրբազանի տեխնացությանն ենք միանում, մեր ասում ենք 28 պատգամավորներով միանում ենք անվստահության գործընթացին Միքայել Աճապարյանի տեխնացության, բայց պարզվեց, որ Սրբազանը տեխնացու չի, ինքը նման համաձայնություն չի տվել եւ շատ տարօրինակ գործելավոճ է, որին ես մանրամասն առաջիկայում կանդրադառնամ։ Իդեպ ասեմ, որ ոնց որ Հայաստան խմբակցության պատգամավորները Իշխան Սաղաթելյանի ելույթից հետո լքեցին դահլիճը, առհասարակ այդ դահլիճ չէին մտել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներ, ինչը նույնպես անընդունելի է եւ անհասկանալի, որովհետեւ նորից եմ կրկնում, դա պատգամավորների բոլոր պատգամավորների պարտականությունն է մասնակցել լսումներին։ Բայց դուք եթե հարցը հասունացե, այդքան քաղաքական գործիչներ եկե հավաքվել են, հարցեր են բարձրացնում, ելույթներ են ունենում, բայց դուք չեք ուզում լսեք, բա ինչ եք ուզում որ անեք, բա եթե մեր երկրի, մեր հասարակության հուզող հարցերը խոսքով չպիտի լուծվեն, քննարկումներով չպիտի լուծվեն, խորհրդարանական երկիր ազգային ժողովի նիստերի դահլիճում չպիտի լուծվեն, բա որտե պիտի լուծվեն։ Փողոցներում պիտի լուծվեն, բակերում պիտի լուծվեն, գարաժներում պիտի լուծվեն, ասենք ինչ պիտի լինի, որ ձեզ մենք ոնց պիտի մենք ձեզ հետ շփվենք, բան բացատրենք, դուք տեսակետ ունենա, Ալեն Սիմոնյանը նույն պահին կանգնել է ազգային ժողովի միջանցքում պատի տակ լրագրողներին ճեպազրույց է հայտնում։ Ազգային ժողովի նախագահ, ինչ ես վախենում մտնես ազգային ժողովի նիստերի, բա դու ազգային ժողովի նախագահն ես, չէ՞։ Բա դու ազգային ժողովում եթե վախենում ես մտնես նիստերի դահլիճ, բա մենակ այն ժամանակ պիտի մտնես նիստերի դահլիճ, երբ որ մենակ ՔՊ-ի պատգամավորներ են նստած, բա լարի մի հատ տես ինչ մարդիկ են այնտեղ նստած, եթե դու տեսակետ ունես այնց համարձակ խոսում ես, չգիտեմ, հեգնում ես, մի հատ արի նստի այդ մարդկանց մոտ, ընդ որում ոչ թե նախագահությունում, այլ դահլիճում, հələ մի հատ լսի տես այդ մարդիկ ինչեր են ասում, տես կարաս նրանց հակադարձես քո խոսքերով, այսինքն դուք ընտրել եք մեզ հետ մենակ ուժային եղանակով խնդիրներ լուծելու տարբերակը, հա, մեկին ծեծելով, մյուսին սպանելով, մյուսին բանտարկելով, մյուսի խոսքը սահմանափակելով, մյուսին դատի տալով, այդ ձևով եք դուք մեր հետ հաղորդակցվում, բայց սա ձեր պարտականությունն է։ Ու
ու նաև ասեմ, որ այդ հանրահավաքը չնայած մեծաթիվ չէր, այսինքն տենց մեծ հոծ բազմություն չէր հավաքվել ազգային ժողովի շենքի դիմաց եւ նաեւ արտոնված օրինակ, բայց ասենք ոստիկանության ես ընդեր նայեցի։ Ուրեմն ոստիկանության պետի առնվազն 2 տեղակալի անձամբ ճանաչել է, մեկը ներքին զորքերի հրամանատարին, մեկը պարեկային ծառայության պետին։ Այդ չեմ ասում ոստիկանության բարձրաստիճան մի շարք սպաներ, հարյուրավոր ոստիկաններ Սպանություն ալում ես երկրում, այդքան ոստիկանության ծառայող չի գնում սպանության վայր, ինչքան մեծ փոքրատիվ հանրահավաքի։ Եվ անդրադառնալով արդեն մեր հաջորդ թեմային, որտեղ ես խորհրդարանական լսումների վերաբերյալ ես առաջիկայում հարցազրույցներում մանրամասն կխոսեմ։ Ուրեմն ծանր, սարսափելի ծանր բոլորիս համար ողջ հասարակությունը ցնցած սպանություն տեղի ունեցավ անցնող շաբաթվա ընթացքում։ Սպանվեց Փարաքար խոշորացված համայնքի ղեկավար Վալոդիա Գրիգորյանը, նրա հետ միասին նրա անձնական ընկերներից մեկը, որ նաև ոստիկանության սպա էր, վիրավորումը ստացել եւս մի քաղաքացի եւ մի քանի օր անց դեպքից ընդամենը իրավապահները ներկայացնում են, որ բացահայտել են հանցագործությունը, այսինքն դա իրենց մոտեցումն է, հետագա զարգացումները ցույց կտան, թե ինչքանով են նրանք բացահայտել այդ հանցագործությունը իր ամբողջության մեջ, բայց պարզ է, որ ինչ զարգացումներ են դրան նախորդել, ես փաստեր են դրանք, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ կենցաղային բան չփորձեն էլի վերագրել ներկայացնել։ Այս դեպքից ընդամենը մի քանի օր առաջ ձերբակալվել է Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Նարեկ Մկրտչյանի եղբայրը, որը ձերբակալվել է ապօրինի զենք եւ թմրանյութ իր մեքենայում ունենալու կասկածանքով։ Իհարկե նա ասել էր, որ դա իրան չի պատկանում, իր հետ ինչ-որ մարդ է նստել մեքենա, նա է թող է գնացել, բայց նա ով որ թող է գնացել է, պարզ է թե ով է, ինքը ասում է ով է, մեր հարևանն է, բան, գիշերվա ժամին։ Մինչ օրս նրան ձերբակալելու վերաբերյալ ոչ մի տեղեկություն չկա։ Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանն ասում էր, դա Նարեկ Մկրտչյանի եղբորը չի պատկանում այդ ամեն ինչը։ Բա որ չի պատկանում, ինչի՞ եք նրան ձերբակալել, նրա հիմա խափանման միջոց է կիրառվում, այսինքն ակնհայտ է քննիչը նախաքննությամբ ապացուցված է համարել, որ այդ Իրանն է։ Իսկ Նարեկ Մկրտչյանը պատահական մարդ չէր, երբ որ Վալոդիա Գրիգորյանը այս տարի ընտրվեց Փարաքար համայնքի ղեկավար որպես ընդդիմադիր գործիչ, ՔՊ-ն նրա դեմ թեկնածություն էր դրել եւ այդ ընտրական գործընթացի ղեկավարումը այդ համայնքում ՔՊ-ի կողմից իրականացնում էր հենց այդ նույն Նարեկ Մկրտչյանը եւ նրանք պարտվել են այդ ընտրություններում ու փաստորեն նրա եղբոր մոտ ապօրինի զենք թմրանյութի արկայությունը չբացահայտելով ըստ էության այդ հանցագործությունը մինչ օրս ամբողջությամբ, այսինքն նախաքննությունը չեն ավարտել գործ ուղարկեն դատարան, ես կարծում եմ չի կարա կապ չունենա այս սպանության դային վարկածն է, եթե իրավապահները կարծում եմ հիմա տարբեր վարկածներ են քննարկում, կարող են նաև սա դիտարկել որպես վարկած, որպես կասկածանքի մի դրսևորում, մանավանդ որ դրանից առաջ այդ համայնքում սպանություն է տեղի ունեցել, որի համար ձերբակալել են այսօր սպանված Վալոդիա Գրիգորյանի եղբորը, այն դեպքում, երբ որ չի ապացուցվել նրա առնչությունը այդ սպանության հետ, բայց ինչի էին նրան ձերբակալել, իմ կարծիքով, որովհետև նրա արդեն եղբայրը Վալոդիա Լուսահոգի Վալոդիա Գրիգորյանը այդ ժամանակ համայնքի ղեկավարի թեկնածու էր, նրան ձերբակալելը կարող էր օգտագործվել քաղաքականապես նրա վրա ճնշում գործադրելու եւ այլնի համար։ Եվ սա էլ հոգեբանորեն առաջաբերել հանցագործությունը, որը հիմա դրսևորվել է։ Իսկ Վալոդիա Գրիգորյանը հաղթել էր նաև 2021 թվականի Փարաքարի հերթական ընտրություններում, որի ժամանակ իրան թույլ չտվեցին ինքը ընտրվի համայնքի ղեկավար, ապրելու երկիր կուսակցությունը, որի առաջի համարը ինքն էր, չնայած 50%-ից ավել ձայն չէր հավաքել, ոնց որ 2025 թվին, բայց ամենաշատ քվեներն էր ստացել եւ ենթադրվում էր, որ ինքը պիտի ընտրվի համայնքի ղեկավար, բայց գնացին, չթողեցին համայնքի ավականու անդամները մտնեն համայնքի ուրեմն ղեկավարի նիստերի համայնքի ավականու նիստերի դալիճ նիստ անեն համայնքի ղեկավար ընտրեն
Եվ առաջացավ ճգնաժամ, այդ ճգնաժամից հետո համայնքի ավականու արտահերթ նիստ տեղի ունեցավ էլի համայնքի ղեկավար ընտրելու համար, այդ նիստին ինչի չգիտես ինչի մասնակցում էին ՔՊ-ից պատգամավորներ Հայկ Սարգսյանը եւ ուրեմն Վահագն Ալեքսանյանը, Հայկ Սարգսյանը հայտնի շիշ բռնող անվանումով պատգամավորն է, շատ կասկածելի կերպար, տարբեր գործերի հետ առնչություններ ունեցող, իսկ Վահագն Ալեքսանյանն էլ նա քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահի տեղակալն է, այսինքն նա Նիկոլ Փաշինյանի տեղակալն է կուսակցության գծով։ Ու սրանք ոչ փարաքար համայնքի բնակիչներ են, ոչ այդ համայնքում ընտրողներ են, ոչ վստահված անձն է, այսինքն ոչ մի կարգավիճակ այդ առնչություն այդ համայնքի հետ չունեն։ Բայց հետևաբար հարց առաջանում, ինչ գործ ունեն նրանք գնան մասնակցեն համայնքի ավականու նիստին։ Ու այդ նիստի ժամանակ Վալոդիա Գրիգորյանը ամենաշատ քվե ստացած քաղաքական ուժը ապրելու երկիրը բոլորը մանդատները վայր դրեցին։ Վայր դրեցին ՔՊ-ականներն իրանց ուզած մարդուն կարգեցին համայնքի ղեկավար, հետո դրա այդ քրեական պատմություններ եւ այդ 2025 թվականի ընտրությունները արտահերթ ընտրություն են։ Այսինքն այս տեղի ունեցած սպանությունը պետք է դիտարկել այս ամբողջական շղթայի մեջ, որտեղ հստակ է դառնում քաղաքական ուղղվածությունը։ Ինչ են ուզում սրանով ասեն, որ Պաստորեն, եթե մեկը ընդդիմանում է սրանց, հաղթում է սրանց, ապա նրա ճակատագիրը, եթե բանտարկությունը չի, պաստորեն բանտարկությունը, որ մեկի դեմ քրեական գործ են արություն, մյուսին բանտ են տանում, պարզվում է դա լավագույն լուծումն է, որովհետև կարող են սպանեն այդ մարդուն։ Այս փաստա չէ, հիմա փաստ ունենք մենք։ Համայնքի ղեկավար խոշորացված համայնքի հաղթել է ՔՊ-ին առաջի փուլով, ում է սպանվել է։ Ու նա չի կարող այդ մարդու սպանությունը այդ ձև չընկալվի անել այն դեպքում, երբ որ Փարաքարին, հարևան Էջմիածին համայնքում հիմա նոր ընտրություն է անել նորից արտահերթ։ Սրանց դեպքում չգիտեմ ինչի, երբ որ համայնքի ղեկավարը հրաժարական է տալի, համայնքի ղեկավարը պաշտոնան կարգվում, ոչ թե տեղական ինքնակառավարման մասին օրենքով են առաջնորդվում, որ համայնքի ավականին իր կազմից համայնքի ղեկավար ընտրի, այլ գնում են նոր ընտրությունների, չգիտեմ ինչի։ Նույնը եղավ Գյումրիում, չէ՞։ Գնացին են ստիպեցին համայնքի ղեկավար հրաժարական տվեց, փոխարենը համայնքի ավականու կազմից ընտրեն համայնքի ղեկավար, գնացին նոր ընտրությունների, որպեսզի իշխանազավթում իրականացնեն։ Ցավոք սրտի մինչև հիմա հրաժարական չի տվել ոչ ներքին գործերին, չնայած այդ դեպքից մի քանի օր հետո Արմավիրի մարզում մի հատ այլ սպանություն տեղի ունեցավ։ Օրական այդ կրակոց, սպանություն, այս սովորական երևույթ է։ Ոչ ներքին գործերի նախարարն է հրաժարական տվել, ոչ է մտածում, որ պիտի տա, ոչ ոստիկանության պետը, որը ոստիկանապետ լինելուց առաջ լոռու մարզպետներ, մարզպետին բերել եք նշանակել եք ոստիկանապետ, չի տիրապետի իրավիճը, ջայել աղջկան, անտերանտիրական, Եսիմովան է, բերը նշանակել եք ներքին գործերի նախարար, ոնց կարան նա աշխատի։ Հիմա ես որ դառնամ բժիշկ, գնամ վիրահատանում վիրահատություն անեմ, ինչ կլինի այդ հիվանդի ճակատագիրը, իմ կարծիքով շատ մեծ հավանականությամբ կմեռնի։ Ես ոնց կարամ մարդ վիրահատեմ, եթե դու ոչ դրա ունակություն ունես, ոչ փորձառություն ունես, ոչ գիտելիք ունես, ոչ կրթություն ունես։ Նույնն էլ Արփի Սարգսյանը, ով է նա ոչ օպերատիվ աշխատող ա եղել, ոչ ոստիկան ա եղել, ոչ փորձառություն ունի, ոչ Բայց նրան որ նշանակես այդ համակարգի ղեկավար, համակարգը պրավալ, իսկ համակարգի պրավալը դա ներքին անվտանգության խաթարումն է, որ առաջաբերում հանցագործություններ, տոննաներով նարկոտիկներ, սպանություններ, եսիմ ինչեր, հանցավորության աճ, բայց էս ալնելու ոչ կոմպետենտ մարդկանց պաշտոնների նշան, այդ քրեական ոստիկանության գլխավոր վարչություն կա, վարչության պետը, ոստիկանության գնդապետ, ոստիկանապետի տեղակալը Վարդան Վարդանյան։ Ես էլ չի եղել ընդդիմության մի հատ հանրահավաք, որ Վարդան Վարդանյանին ընդ չտենամ։ Ինչքան են դիմադրության շարժում կլներ, սրբազան պայքարի, ինչ հանրահավաք կլներ, ոստիկանապետին Խաշլաման իր տեղակալներով ընդ կանգնած են մի անկյուն, ու Վարդան Վարդանյանը մեջն է։ Հարցը չի առաջանում, ասես դու քրեական ոստիկանության գլխավոր վարչության պետն ես։ Դու պետք է գտնվես ընդ, որտեղ կա քրեական հանցանքի վտանգ։
Եթե հանրահավաք է, այսինքն մարդիկ հավաքվել են իրենց կարծիքը հայտնելու, հասարակական կարգի պահպանությունն է, Երևան քաղաքի վարչությունն ընդեղ է, չգիտեմ, հասարակական կարգի պահպանության վարչությունն ընդեղ է, պարեկային ծառայությունն ընդեղ է, դու ընդեղ ինչ գործ ունես, դու պետք է ընդեղ լինես, որտեղ հանցագործ կա, այսինքն մեզնից որ մեկն է հանցագործ, հանրահավաքի տեղը, ես եմ հանցագործ, Սրբազանն է հանցագործ, այն ինչ որ դու եկեք կանգնել ես ընդեղ, գնա գործից գլխին կանգնի, որ երկրում թմրա նյութերը ապօրինի զենքը չլինի ամբողջ երկիրը պատի բերի այդ կարգի հետևանքները, այսինքն սրանք իրենց գործը թողած ուրիշ բանով են զբաղվում, ինչը որ առաջաբերում նման հետևանքների, այսինքն սա հենց այնպես չի լինում, սա պատահականություն չի։ Հաջորդ թեման, որ առանձնացրել եմ, դա այն ողբերգական տարելիցներ, 5-րդ տարելիցը Արցախյան 44-օրյա պատերազմի, որը սկսեց սեպտեմբերի 27-ին։ Սեպտեմբերի 27-ի այս 5 տարի անցել այդ Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի հանցանքի մեկնարկից, որը հիմք դրեց մեր պետության շարունակական կործանման, ինչը մինչ օրս շարունակվում է։ Ուրեմն ոչ մի հիշատակի խոսք, ոչ մի հիշատակում, որևէ պաշտոնյայի կողմից այս պատերազմի տարելիցի հետ կապված չի իրականացվի։ Եռաբելուր Փառքի Պանթեոն, ոնց որ սեպտեմբերի 19-ին չի հիշատակվել, չէ՞, 23 թվականի Արցախի վրա հարձակումը։ Սեպտեմբերի 21-ին անկախության տոնին վարչապետի, նախագահի, ազգային ժողովի անունից, նույնը սեպտեմբերի 27-ին ծաղկեպսակա տանում եռաբելուրում դնում, ծաղկեպսակ պատրաստող ֆիրմայի առաքիչը։ Ձեզ դնում է ուսին ծաղկեպսակը, տանում են դնում են եռաբելուրում, ոչ զինվորական պատվո պահակախմբով, ոչ զինվորական կարգով, դե իրենք ընդհանրապես չեն այցելում, իրանք հարգանքի տուրք չունեն մատուցելու մեր զոհված զինծառայողներին, նրանց գերեզման, այն մի ժամանակ կար Նիկոլ Փաշինյանը գնում էր նկարվում էր։ Հիմա արդեն դա չի անում, ինչի չի անում, որովհետև եթե հիշում եք օգոստոսի 8-ից հետո այն օգոստոսի 18-ի իր ուղերձում ինքը ասաց, չէ, որ մենք քայլ առ քայլ պետք է փոխենք մեր վերաբերմունքը զոհվածների հիշատակի նկատմամբ։ Այսինքն, եթե մինչև հիմա մենք հարգանքի տուրք էինք մատուցում, ծաղիկներ էինք խոնարհում նրանց հիշատակին, հիշատակի օրերին, հիմա համերգներ ալում, ասենք, սգո օրերին, ջերմուկի վրա հարձակման օրը, երբ որ մահացել է 224 զինծառայող, 20-ը գերի ա եղել, 900-ից ավել վիրավոր, Հրազդան քաղաքում ֆեստիվալ, համերգ, տոնակատարություն, ուրախություն, այլևս չպիտի հիշատակվեն են մարդիկ, ովքեր զոհվել են հանուն իրանց պետական մակարդակով որևէ միջոցառում չի ելել։ Եվ այս խարդախ շարլատանները ես գրառում եմ արել, կոչ եմ անում ձեզ մի հատ մտեք YouTube-ում կա Նիկոլ Փաշինյանի ելույթը ազգային ժողովում սեպտեմբերի 27-ի, երբ որ հայտարարվել է ռազմական դրություն եւ համընդհանուր զորահավաք։ Հələ երկու բան հիշացնեմ ձեզ։ Ասում եմ մենք պարտավոր ենք հաղթել եւ դրա համար կա միայն ու միայն մի նախապայման, որ մենք ինքներս մեզ խոստանանք, ուշադրություն, որ ոչ մի միլիմետր չենք նահանջի մեր պատմության, մեր ժողովրդի, մեր Արցախի, մեր ապագայի եւ մեր անցյալի, մեր ինքնության եւ մեր արժեքների պաշտպանության դիրքերից։ Կեցե Արցախի հանրապետությունը, կեցե Հայաստանի հանրապետությունը, կեցե հայոց սփյուռքը։ Սա Նիկոլ Փաշինյանի խոսքերն են։ Ասում եմ, մենք 1 միլիմետր մեր տարածքից, մեր Արցախից, մեր ինքնությունից, մեր պատմությունից չենք նահանջի։ Հիմա եկել ասում եմ Արցախը Ադրբեջան է, մենք ինքնություն չունենք, պատմությունը պետք է փոխենք, որովհետև դա պատմական Հայաստան է, սա արդեն պիտի լինի իրական Հայաստան։ Այսինքն այն ինչ որ հայտարարել է պատերազմի ժամանակ կոչ արել մարդիկ, որ գնան այդ ամեն ինչը պաշտպանելու, զոհվելու։ Դրանք բոլորը ինչ որ թվարկել է, հիմա բոլորը ուրանում է, այդ զոհվածների հիշատակն էլ չի հարգում։ Ու հասկանում եք մեր հասարակությունը այդ ամեն ինչը կանգնած նայում է։ Ասում եմ, ես այսօր չեմ եկել այստեղ, թե ասեմ ձեզ, թե ինչի են պատրաստ
մեր զինվորներն ու գեներալները, որպես գերագույն հրամանատար, ես եկել եմ ասեմ, թե ինչի եմ պատրաստ ես։ Ես պատրաստ եմ զոհվել հանուն մեր հայրենիքի։ Պատկերացնում եք, այսինքն ինքը ասաց, որ ինքն է պատրաստ զոհվի, բայց չգիտես ինչ ինքը չզոհվեց, ոչ մի քպեյականի քթից արուն չի եկել։ Իբր դրանց մարզպետները ջոկատներ էին ձևավորել, իբր իր տղան գնաց որպես կամավոր, չնայած իրավունք չուներ գնալ, որովհետև նոր էր զորացրումից 1 տարի զորացրված զինծառայողները զորահավաքի ենթակա չեն, որպես կապի ընդհատում ունեցանք կներեք։ Իր կինը կամավորական ջոկատ ստեղծեց, գնաց իբր կամավոր մասնակցելու, ոչ մեկի քթից արուն չի եկել, բայց հազարավոր երիտասարդներ զոհվել են, հիմա այդ մարդկանց զոհողության վայրը համարում է Ադրբեջան, ինքն էլ չի գնում նրանց հիշատակը հարգելու։ Դրան զուգահեռ այդ նույն օրերին հայտարարվեց, որ ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը եւ այդ կեղտոտ քպեյական մեզ բոլորիս խափած Գեղամ Նազարյանը, որ եկավ Հայաստան դաշինքի կազմով ընտրվավ պատգամավոր գնաց դարձավ Նիկոլական, հայտարարել են, որ օրենքի նախագիծ են հեղինակել, որ հունվարի 27-ը պետք է լինի բոլոր պատերազմներում զոհվածների հիշատակի եւ խոնարհումի օր։ Հարց առաջանում էլի, ինչի հոկտեմբերի 27-ը ինչ կապ ունի։ Պատերազմ եղել է սեպտեմբերի 27-ին, կապիտուլյացիան եղել է նոյեմբերի 9-ին, նոր պատերազմ եղել է սեպտեմբերի 13-ին, Արցախի վրա հարձակում եղել է սեպտեմբերի 19-ին, հունվարի 27-ը ինչ է ով է մահացել հունվարի 27-ին, որ հունվարի 27-ը նշվի որպես հիշատակի եւ խոնարհումի օր։ Այսինքն այդ ընտրված ամսաթիվը իր մեջ ոչ մի խորհուրդ եւ ոչ մի առնչություն հայրենիքի պաշտպանության համար զոհվածների հետ կապ չունի։ Բայց դրա փոխարեն դա բանակի տոնի նախորդ օրն, այսինքն բանակի օրը սարքում են սքոր։ Հունվարի 28-ը բանակի օրն է, հունվարի 27-ը սահմանում են որպես հիշատակի օր։ Ու դրա հետ միասին, էլ ընտրել են մի օր, որ ցուրտ, ծմեր, ղմայատ, որ մարդ չկարանա դուրս գա, որ ոչ մի միջոցառում հնարավոր չլինի այդ օրը կազմակերպել, մարդիկ հանկարծ դուրս չգան, որևէ տեղ չկարանան գնան։ Հունվարի 27։ Ու մի բան էլ ասեմ, իմացեք, ես հեսա դրան առանձին կադրադառնամ, հունվարի 27-ը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից սահմանված է որպես հոլոկոստի զոհերի հիշատակի միջազգային օր, որովհետև այդ օրն է սովետական բանակը Լեհաստանում ազատագրել Օսվենցումի համակենտրոնացման ճամբարը։ Այսինքն դա հրեաների ցեղասպանության հիշատակի օրն է։ Եվ դա բերում են մեր օրենքում այդ օրը, որը իհարկե մենք որպես ՄԱԿ-ի անդամ երկիր նաև հիշատակում եւ նշում ենք նաև հրեաների ցեղասպանության օրը, առավել եւս որպես ցեղասպանություն ապրած ժողովուրդ, դրա հետ միասին այդ մեր բոլոր զոհերի հիշատակի օրը դառնում է հրեաների ցեղասպանության հիշատակի օր, փորձում են դա անել։ Հաջորդ թեման դա Նյու Յորքի ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան է, որը 80-րդ հոբելյանական ասամբլեան է, այս շաբաթ ընթացել Նյու Յորքում։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը դրան մասնակցել է վերջին օրերին, այն առաջի օրերը ինքը ընդհանրապես այնտեղ չկար, իսկ գլխավոր իրադարձությունները, այսինքն ասամբլեայի բացում, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրների ղեկավարների ելույթները, այդ թվում Միացյալ Նահանգների նախագահի առաջի օրերին ալնում, Միացյալ Նահանգների նախագահի ընդունելություն ասամբլեայի աշխատանքների մասնակցող պետությունների ղեկավարների համար այդ ժամանակ ալնում, ու եղել է դրան Ալիևը մասնակցել է, Փաշինյանը չի մասնակցել։ Վերջին օրերով, էսի գնաց ընդեղ, մի հատ դատարկ դահլիճում
ելույթ ա ունեցել, կադրերը կան, ասենք կառավարության կայքում էլ ես դրել էի Facebook-ում իմ մոտ, նիստերի դալիճը այդ ասամբլեայի դատարկ։ Դե մի քանի մարդ կա, մի քանի մարդ էլ ինչի ալնում, որովհետև մի մասը աշխատակազմն է, այնտեղ նստած են, աշխատում են, հետևում են աշխատանքներին, մյուս մասն էլ ասենք օրինակ արդեն ելույթ ունեցածի պատվիրակությունը հələ մի ելույթ, երկու ելույթ նստում է, որ չստացվի, էլ իրանք ելույթ ունեցան, իրանք գնացին, եւ իրանից հետո էլ պիտի երևի մի երկու ելույթ ունեն, այն ովքեր որ պիտի հələ 2-3 ելույթ ունեցող, իրանց պատվիրակություններով էլ են գալի նստում, որ իրանց հերթ հասնի, այդ բան իրանք դահլիճում ելնեն։ Այսինքն հիմնական դահլիճը մարդ չկա, մենակ ինքը գնաց է հասել Նյու Յորք, մենակ ընդ որ ելույթ ունենա։ Ելույթում էլ ինչ է ասում, դրանից առաջ ելույթ ա ունեցել Իլհամ Ալիևը, եւ մարդը շատ հստակ ասում է այն ինչ որ մինչև հիմա էր ասում, այն ինչ որ մենք ենք ասում, որ օգոստոսի 7-ին ինչ որ Վաշինգտոնում ստորագրվել է, դա Զանգեզուրի միջանցքն է իր ուզած, որ ինքը անարգել առանց հսկողության այդ ճանապարհը օգտագործելու է։ Եվ ինքն էլ իր ելույթում ասում է, որ Թրամփի ուղին դա Զանգեզուրի միջանցքի մի հատվածն է, որը ապահովելու Ադրբեջանի Հիմա Նիկոլ Փաշինյանը գնացել ասում է, ես ստեղից Ադրբեջանի նախագահից պահանջում եմ, որ ինքը ասի, թե ինչ է նշանակում, ինչ է ինքը ասում այդ Զանգեզուրի միջանցք ասելով, պարզաբանում է պահանջում։ Եթե հիշում եք 2022 թվականին, երբ որ սա գնացել էր գլխավոր ասամբլեային մասնակցելու, ելույթ ունեցավ 2022-ի սեպտեմբերի 22-ն էր դա, այսինքն ջերմուկի դեպքերից մոտ մի շաբաթ հետո, դրանից մի քանի օր հետո էլ գնաց Պրահայում ստորագրեց Արցախը Ադրբեջանին հանձնելու հայտարարություն։ Այսինքն այդ ընթացքում ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայից ելույթ ունեցավ, ասում է, ես այս բարձր ամբիոնից դիմում եմ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, թող նա ցույց տա այն քարտեզը, որը ինքը համարում է Հայաստան։ Այսինքն Որն է Հայաստան, ինքը չգիտի, ինքը Հայաստանի վարչապետն է, չգիտի թե իր երկիրը որն է, ինքը որ երկրի վարչապետն է։ Ադրբեջանի նախագահան պիտի իրան ասի, որ այս է Հայաստանը, գնա էլի սրա վարչապետը։ Ադրբեջանի նախագահն էլ իհարկե այս քարտեզ մինչև հիմա ցույց չի տվել։ Հիմա դրանից հետո ինքը Արցախը հանձնեց Ադրբեջանին, դրանից հետո ինքը Տավուշը հանձնեց Ադրբեջանին, դրանից հետո Մեղրին հանձնել է Ադրբեջանին։ Ու այդ սա հանձնելուց հետո հիմա էլ Ալիևին ասում է մի րոպե, այդ որ ասում է Զանգեզուրի միջանցք անարգել, մատ պարզաբանի հասկանանք, այսինքն ինչ է պարզաբանի, բայց դու դրա հետ ասում ես մենք մինչև օգոստոսի 7-ից ստորագրել է ամիսներով բանակցել ենք, ամիսներով տեսակետներ ենք փոխանակել, բա Աբու Դաբիում 5 ժամ մենակ է եղել Իլհամ Ալիևի հետ բանակցել ես, բա քեզ չի պարզաբանել։ Բայց սուտ ասում, բայց նույն բաներն է, չէ, Ալիևը ոնց կարա քո հետ Աբու Դաբիում խոսելուց ուրիշ բան ասի, գնա ՄԱԿ-ի ամբիոնից ուրիշ բան ասի։ Պարզա որ ինքը նույն բանն է ասում։ Այդ դու ես գալի մեզ խափում ես մի շաբաթ հետո կամ ամենաշատը ըստ ասացվածքի, ըստ բանի ավանդույթի 40 օր հետո, այդ սա բացահայտվում է քո արածները, ու սա բացահայտվեց այդ ամեն ինչը։ Իսկ այն միֆը, որ բանը ԱՄՆ նախագահը ընդունելության ժամանակ որ տենց ողջունում է երաշխիքական ընդունելության ժամանակ Ալիևը առաջին շարքում կանգնած ասում է ես խաղաղություն հաստատեցի, բան խաղաղությունա չէ Ալիևը ընդից ասում է այո պարոն նախագահ դու ես բան արեցիր որ աշխարհում ոչ մեկ չէ գովում են իրար։ Մի օր հետո դրանից գնում են Վաշինգտոն Թրամփը ընդունում է Ռեջեփ Թայիփ Էրդողանին, հարց են տալի, լրագրողը Օվալաձև սենյակում հարց է տալի, ասում է, պարոն նախագահ, դուք հանդիպել էիք Իլհամ Ալիևին եւ Նիկոլ Փաշինյանին, զարմացած նայում ես դրանք ով են, որովհետեւ ասենք այդ երկրների անունները որ մոռանում է, Հայաստանին 3 անգամ ասել է Ալբանիա, Ադրբեջանին էլ Աբերբաջան, էլ Կամբոջա, ինչ ասել է, խառնում է, այսինքն իր մտքին մի բան է, էլ ասել է, ինքը ուզում է Նոբելյա մրցանակ ստանա, մտքում այդ պատերազմը խաղաղություն հաստատում, ոչ երկրների անունները խառնելով մի ձևի հիշում է, բայց Ալիևի ու Փաշինյանի ազգանունները ընդհանրապես դրա մտքին չկա։ Դրա համար որ ասում են Ալիևի ու Փաշինյանի հետ էս հանդիպես դուրագրել, ասում եմ Ես ինչ ես ասում, բան չեմ հասկանում, չեմ անում ջման։
մասնավորեցնում, ասում Ադրբեջան, Հայաստան, որ ստորագրել եք, ասում ես բան չունեմ ասելու, այսինքն նույնիսկ չի էլ հիշում այդ մախեշ մարդը կապ չունի այդ թեմաների հետ։ Ու սա էլ իր վերաբերմունքներ։ Էլ չասեմ, որ ընդեղ եղել են Արադ Միրզոյանի անկապ, ասենք գնացել է ընդեղ ամեն պատվիրակություն մի հատ փոքր սենյակ որն է, գիպսակարտոնով բանով մի տեղ են առանձնացնում, ինչքան պարապ մարդկան դե հանդիպում, այլ ասենք օրինակ Արադ Միրզոյանը ստորագրել է մի հատ համաձայնագիր Մոնղոլիայի արտաքին, ինչ կապ ունես դու Մոնղոլիայի հետ, Մոնղոլիան մեզի, մենք ասեք այսքան ժամանակ էլի, ես օրինակ 50 տարի մեր երկրում ապրում եմ, հələ ես մի հատ Մոնղոլ չեմ տեսել իմ կյանքի մեջ Հայաստանում, հələ այսքան մարդու հետ շփվել եմ, հələ մեկը չի ասել, երեք գնացել էի Մոնղոլիա։ Ինչ կապ ունես դու դրա հետ, այսինքն դա փորձում են ցույց տան որպես sense դիվանագիտական աշխատանք, էլ չասեմ, որ Նյու Յորքա գնացել Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը, ուրեմն նախագահ է գնացել է Նյու Յորք, մի հատ այս ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակներում կազմակերպված մի հատ հարակից միջոցառման, այսինքն կա գլխավոր ասամբլեայի ծրագիր եւ side event, կողքից միջոցառումներ, ոչ մի պաշտոնական բնույթ չեն կրում այդ side event-ները։ Սա եկա պատվիրակություն, իր աշխատակազմի աշխատողները վերցրեք գնացել անդե, անկապ հանդեպ ոչ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեային է մասնակցում, միջոցառումների մասը վիդեո չեն դնում նախագահի կայքում սրա այցի վերաբերյալ, որպեսզի մենք չտենանք, որ դատակ ելույթ ունեցավ նախագահը Եվրոպական կորպորատիվ խորհրդի նիստի ժամանակ։ Նկարները նայում ես մի հատ ճաշկերույթա, որի ժամանակ բաժակաճառ, այսինքն սովորաբար սեղանի շուրջ նկարների մեջ երևում է սեղանները դրած, ափսեները, ծաղիկներ, մատուցողները, ու ինքն դե խոսում է, այսինքն բաժակաճ գնաց է հաց ուտելու, իր կենացը ներկայացնում են որպես ելույթ։ Կամ ասում է Աֆրիկայի եւ չգիտեմ որ երկրների համաժողովի նախագահ ինչ գործ ունի դա, ինչի է դա գնացել։ Մի հատ ուրիշ միջոցառում 20 հոգի մարդ է կանգնած, որից 10-ը դեմքով ճանաչում են որպես հայկական պատվիրակության անդամներ։ Այսինքն մաքուր ձերյակիրություն էլի։ Ասում է գնա նախագահը հանդիպել է Service Now ընկերության փոխնախագահ Նիկ Տցիցոնինի հետ։ Ինչ կապ ունենք մենք դրա հետ։ Ես իմ այդ մասնավոր ընկերությունների հետ։ Սա ես չգիտեմ էլի այս աստիճանի միջոցների վատնում, որ իրականացում է այս հանրապետության նախագահի սրա ձերյակերության վրա, սա կոպեկ սրա այդ տղեն պիտի աշխատի այդ փողերը տաս, այս փողերը պիտի դրանից հետ բերվի։ Ոնց կարելի է այս օրերին սա վերցնի պետության հաշվին, հլնի գրա իր համար շրջագայություն, ուտի, խմի, մանգա, ոչ գործանում, ոչ բանակցություններ, ոչ դրա իրավունք ունի, ոչ օգուտ է տալի, բլա մարդը կարելի է այս աղքատ երկրի հաշվին, ասենց ցոփ ու շվայտ կյանքով ապրել։ Ուրեմն այս շաբաթվա ընթացքում այս Դանիել Լեոնիսյանը կազմակերպել է իր հերթական ֆորումը, որը կոչվում է Ժողովրդավարության հայկական ֆորում, 4-րդ անգամ։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանն էլ է դրան մասնակցել, այդում են նստում են իրավապահ մարմինների ներկայացուցիչներ, չգիտեմ, իրանց ընտրած այդ էքսպերտները, այդ քաղաքական Ստեփան Գրիգորյանը, ну вы знаете, ну это ռուսերեն որ խոսում, ռուսերեն բարեր ասում, բան, այլ դրանք այդ մի քանի հոգով են սակունս, մակունս, այդում նստում են ժողովրդավարությունից են խոսում, այ բախտավարները երկիրը դիկտատուրան հաստատվել է, որ ինչ ժողովրդավար դեսպաններին են հավաքում, դե դեսպան է, ԱԳՆ-ից բան ստանում, միջոցառման հրավերաստանում, հետո նստում են դե։ Ժողովրդավարությունից են խոսում Հայաստանում, ու ժողովրդավարության իրանց խոսացածն էլ ինչա, որ նախկին նախագահներին Նիկոլ Փաշինյանը մարտահրավեր են հետում, ասում է բանավեճի եմ հրավիրում։ Ես սրա մասին մանրամասն արդեն նկարած տեսանյութ ունեմ, վաղը երկուշաբթի օրը 22:45 168 AM-ի YouTube-յան ալիքում այդ թեմայով հատուկ թեմատիկ զրույցներ եմ, դրա համար չեմ ներկայացնում։ Բայց ասենք իրավապահ մարմինները, ես ուրեմն հասկանամ, բարձրագույն դատական խորհրդի նախագահը ինչ գործ ունի։
Գլխավոր դատախազը ես ուզում եմ հասկանամ ինչ կապ ունի ժողովրդավարության հետ։ Երբ որ գլխավոր դատախազի ֆունկցիան սահմանված է դատախազության մասին օրենքով։ Մենք ուզում եմ գլխավոր դատախազը, որը իրավաբան է, որը իրավագիտության թեկնածու է, մի հատ բացի դատախազության մասին օրենքը կարդա, գլխավոր դատախազը ինչ է անում։ Այնտեղ որտեղ է գրած, որ ինքը պիտի Դանիել Հովհաննիսյանի հետ ժողովրդավարություն զարգացնի։ Քաղաքական միջոցառմանը ո՞նց է մասնակցում գլխավոր դատախազը, բարձրագույն դատական խորհրդի նախագահը, անկախ մարմինների ղեկավարները։ Ուրեմն այս սեպտեմբերի 23-ին մի միջոցառում ա եղել, որին գրեթե ոչ մեկ չի անդրադարձել մեր լրատվական դաշտում։ Հունգարիայի նախագահին իր հավատարմագիրն է հանձնել առաջին անգամ Հունգարիայում դեսպան նշանակված, ուրեմն ինչ էր դրա անունը, Հայկակ Արշամյան, ու պաշտոնապես մեկնարկել է իր առաքելությունը Հունգարիայում։ Ուրեմն Հունգարիայի հետ Հայաստանը սառեցրել էր դիվանագիտական հարաբերությունները Գուրգեն Մարգարյանի սպանությունից հետո Ռամիլ Սաֆարովին Ադրբեջանին արտահանձնելու հաջորդ նույն օրը Սերժ Սարգսյանը հրավիրեց անվտանգության խորհրդի արտահերթ նիստ եւ որոշում կայացվեց սառեցնել Հունգարիայի դիվանագիտական հարաբերությունները։ Ուրեմն այն վարչապետը, որ այդ ժամանակ Հունգարիայի վարչապետն էր, Վիկտոր Օրբանը, մինչեւ հիմա Հունգարիայի վարչապետը ինքն է։ Ինքը ներողություն չի խնդրել ոչ հայ ժողովրդից, ոչ Գուրգեն Մարգարյանի ընտանիքից, ոչ մեկից, խապ այն ժամանակ էլ հավաստիացրել էին Հայաստանին, ասել էին, որ Ռամիլ Սաֆարովը, որը ցմահ ազատազրկման էր դատապարտված Հունգարիայի դատարանի կողմից, մինչև իր կյանքի վերջին օրը, մինչև սատկելը մնալու է հունգարական բանտում։ Ու սա գաղտնի Ադրբեջանի նախագահի ինքնաթիռով Ռամիլ Սաֆարովը տեղափոխվում Ադրբեջան, ու այդ օրվանից Հայաստանը դադարեցրել էր դիվանագիտական հարաբերությունները։ Այն նույն օրը, որ Նիկոլ Փաշինյանը Արցախը հանձնում է Ադրբեջանին, 22 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում հանդիպում է նաև Վիկտոր Օրբանի հետ, որից հետո սկսում են դիվանագիտական հարաբերությունների զարգացման գործընթացը, վերականգնում են դիվանագիտական հարաբերությունները, դեսպաններ են նշանակում, եւ եթե մինչեւ հիմա համատեղությամբ է դեսպանը Վրաստանի, հիմա արդեն ռեզիդենտ դեսպան են նշանակել Հունգարիայում, նայել լինես Հայկակ Արշամյանը, որը պրոֆեսիոնալ դիվանագետ չի, Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեններ, այն նույն ժամանակ, երբ որ պատերազմի օրերին 100 միլիոնի գլոխը կերել են, մինչև հիմա 100 միլիոն դոլարի, 150 միլիոն դոլար փողը հավաքվել 44 օրվա ընթացքում, որի 100 միլիոնը Հայկակը փոխանցել է կառավարությանը ու դրա հետքը կորել է 100 միլիոն դոլարի։ Ու սրան հիմա նշանակել են Հունգարիայում Հայաստանի դեսպան, ու ինչն է հետաքրքիր, որ իր հավատարմագիրը հանձնում է Գուրգեն Մարգարյանի ծննդյան նախորդ օրը։ Այսինքն սեպտեմբերի 23-ին ինքը հանձնում է իր հավատարմագիրը, սեպտեմբերի 24-ը Գուրգեն Մարգարյանի ծննդյան օրն էր։ Սա անարգանք է հայ ժողովրդի, մեր բանակի, մեր սպայի նկատմամբ, նրա հիշատակի ու մեր բոլորի։ Ուրեմն այս կառավարության նիստին, քանի որ Նիկոլ Փաշինյանը չկա, վարում է փոխվարչապետը։ Դե որ քանի որ փոխվարչապետը վարում, կառավարության նիստի անդրադարձ առանձնապես չի լինում, չնայած կառավարության նիստը քննարկում է 26 թվականի բյուջեի նախագիծ առանց վարչապետի, որ ներկայացնեն ազգային ժողով։ Ու ինչ է պարզվում, որ 26 թվականի բյուջեի նախագծով ռազմական ծախսերը կրճատվել է, նախատեսվածը կրճատել 15%-ով։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ զուգահեռ Պաշտպանության նախարարությունը շրջանառության մեջ է դրել օրենքի նախագիծ, որով կրճատվում է նաև զինվորական ծառայության ժամկետը 2 տարվա փոխարեն տարուկես։ Այսինքն բանակը աստիճանաբար վերացնում են, ինչը որ Իլհամ Ալիևի պահանջն է։ Հիմա եթե նայենք ռազմական ծախսերը, որոնք հիմնականում գաղտնի են պահվում, գաղտնի հոդվածով, այսինքն թիվն է երևում, որ փոխվում, բովանդակությունը չկա։ Դե որ բովանդակությունը չկա, կա տրամաբանություն։ Տրամաբանությամբ նայում ես, ինչը կարա կրճատվի։
Եթե զինվորների թիվը նախատեսում են կրճատել, դա պիտի լինի 26 թվի հուլիսի զորակոչից, ուրեմն զորամասերի պահպանման ծախսերը, չէ՞, սպայական կազմին, աշխատավարձը Սուրեն Պապիկյանի, ՊՆ-ի կենտրոնական ապարատի, գեներալների միլիոններով որ փող են ստանում, դա չի կրճատվի, չէ՞, այսինքն եթե մարդը գեներալը զինված ուժերի վարչության պետ է, ստանում է ենթադրենք 900,000 դրամ աշխատավարձ, չգիտեմ ինչքան որ ստանում է։ Ուրեմն 2026-ին էլ է, չէ՞, 10% չեն կրճատելու դրա աշխատավարձը։ Վառելիքը, որ ձեռք են բերում բանակի համար, քանի որ մատակարարները իրենց համար շատ հասկանալի կազմակերպություններ են, դա մնալու է նույնը։ Կոմունալ ծախսերը խո չի կարա կրճատվի, լույս ինչքան վառում է, պիտի վառի, գազ ինչքան վառում են, պիտի վառեն, սննդի ծախսերը խո չեն կարա կրճատեն, որ եթում է Երեմյանին, որը գնում է այն իրանց շատ սիրելի արտլանչին, իրանց հետ փող կապակցված, չէ, դա սա մնում է։ Հարց, ուրեմն ինչը կարա կրճատվի, տեսականորեն անգամ, սպառազինությունները, այսինքն զենք ձեռք բերելու ծախսերը։ Ընդ որում, եթե կրճատվում է, հələ չի նշանակում, որ նախորդ տարի որ նախատեսել են ծախսել են, որտեղ բյուջեի կատարողականը որ նայում ենք, ամենաքիչ ցածր ցուցանիշը կատարողականի սպառազինությունների ձեռք բերումը, այսինքն անգամ եթե փողը գնում են չեն ծախսում, հիմա փողն էլ են կրճատում։ Փաստացի սա բանակը վերացնելու ծրագիր է, սիրելի հայրենակիցներ։ Ուրեմն անցնող շաբաթվա ընթացքում դատարանը վերդիկտ կայացրեց շատերի համար սպասելի Միքայել Սրբազանի կապակցությամբ նրան Միքայել Սրբազանի մեղավոր ճանաչեցին։ Այսինքն այն հայտարարությունը, որը Միքայել Սրբազանն արել էր 23 թվականին, հիշեցնում եմ ձեզ, էլի սիրելի ժողովուրդ, 23 թվականին արած հայտարարությունը, որին 24 թվին դատախազությունը ասել է իր մեջ հանցանք չի պարունակում ու վարույթ չի նախաձեռնել, 25 թվին այդ նույն հայտարարության համար նախաձեռնել են վարույթ, ձերբակալել են ու մեղավոր են ճանաչել։ Հիմա այս շաբաթվա ընթացքում արդեն պիտի կայացնի դատարանը վճիռը, թե ինչ պատիժ է նախատեսում, ոնց որ ենթադրվում էր, որ մեղադրական վերդիկտ կլինի, հենց մեղադրվում է, որ ազատազրկման կդատապարտվի Սրբազանը, եւ այդ խայտառակությունն էլ մենք կտեսնենք արդեն հաջորդ շաբաթվա ընթացքում։ Հաջորդ շաբաթվանից սկսելու է նաեւ հոկտեմբերի 2-ից Բագրատ Սրբազանի եւ մյուս 17 արդարների գործով դատական հերթական նիստերը, դատական վարույթը։ Ուրեմն անցնող շաբաթվա ընթացքում քաղաքացիների ընդունելության եմ ես գնացել իմ վճռական ուրեմն տրամադրվածությամբ ինձ ընդունելության չեն արժանացրել ֆինանսավարկային բյուջետային հանձնաժողովի նախագահ Ծովինար Վարդանյանը, պարզում է տենց երևույթ կա, եւ նախկին գայչնիկ Պաշտպանության անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահի տեղակալ Արմեն Խաչատրյանը։ Ընդունելություն կայացել է միայն Զենֆիրա Միրզոևայի հետ, որը Հայաստան խմբակցությունից է մարդու իրավունքների պաշտպանության հանրային հարցերի հանձնաժողով։ Երկու հանձնաժողով էլ ընդունելությունը չեղարկել են կամ հետաձգել են, որովհետեւ ավանային հավանականությամբ մենակ ես եմ եղել, հեսա դրանցով կզբաղվեմ։ Եվ բնականաբար ես հաղորդումներ եմ տվել դատախազություն հանցագործության մասին ու դրանով հետևողական զբաղվելու եմ։ Ընդունելությունները այս սեպտեմբեր ամսի ավարտվել է, հեսա կսկսի հոկտեմբերը եւ ես բնականաբար գրանցվելու եմ եւ բոլորին գնալու եմ, սրանք իմ ձեռից բրծում չունեն։ Չեն ուզում իմ հետ հանդիպեն, պիտի պատգամավորական մանդատը դնեն, ռատները քաշեն գնան։ Ես սրանց բաց չեմ թողնելու։ Եվ այլ հարցերի մեջ ես երկու հարց եմ առանձնացրել։ Մեկը այսօր թե երեկ Աննա Հակոբյանը մի հատ տեսանյութ է հրապարակում Չինաստանից։ Ուրեմն անցած շաբաթ մի հատ լուսանկար էր հրապարակել, որ իբր ինքը ուսանողը Սենց վերջի շարքը նստած, մազերը խառնած, երեխեք են, եկել է տատին։ Նստել է վերջին շարքում, իբր գիրք է կարդում։ Ասենք ակնհայտ երևում է, որ դասամիջոց է, լսարանի դուռը բաց, ոչ մեկը իրանից բացի գիրք չի կարդում։ Ակնհայտ է, որ սելֆի չի արել, մեկը իրան նկարում է, նշանակում է իրան նկարողին հետը տարել է։ Լսարանից ուսանողը նկարում։ Այսօր տեսանյութ է հրապարակում, որ այդ ուսանողը գտնվում է մի հատ լեռնային կուրորտում, մի հատ տեսքից երևում է, թե ինչ
շքեղ հյուրանոցում ու էլի գիրք է կարդում։ Ես իմ կյանքի ընթացքում հարյուրավոր գրքեր եմ կարդացել, էլի գեղարվեստական, մասնագիտական, հիմա էլ ասենք, եթում եմ մի հատ գրքի շնորհանդեսի, մի գիրք եմ վերցում, ազատ ժամանակ նստում։ Ես էլ գիրք կարդալուց նկար չունեմ, ես էլ չեմ տեսել մի մարդ, մի հատ ընթերցող, որը մեկին կարգի ասի, ասենք հլնում էր գնում էր Երևանում, Կարապի լճի կողքն արև զռ արև մարդը նորմալ մարդ չկար այդ արևի տակ նստի։ Ունդ Իրանից բացի ուրիշ մարդ չկար արևի տակ չի լինում, էլի։ Իսկ ո՞նց կարա մարդը ընդ նստի, այդ ով այդ փողոցում գիրք կարդում, էլի։ Իսկ կարա մեկը կյանքում հանդիպել է մարդու, որ փողոցում նստած գիրքը կարդում են ընթերցասրահում, գիրքը կարդում են տանը, գիրքը կարդում են գրադարանում։ Փողոցում Հանրապետության հրապարակում, Կարապի լճի մոտ, Չինաստանի 5 աստղանի հյուրանոցում, գիրքով է կարդում, դերասան, էլի, դերասան։ Երևի կյանքում էլ ինքը մի գիրք կարդացած չկա, էլի, կասկածում եմ, որ նա, ասենք, գիրքը բացի առաջ էջից կարդա, գարտի վերջին էջին։ Մի հատ բացում նկարվում, այդ ռիլը ինչքան է տվել, որ դե լա TikTok, Instagram, 30 վայրկյան, մի րոպե, հա։ Այդ մի րոպեն վստահ են փակում, հետո մարդը խմելու, դե ասենք 1000 ուրիշ հետաքրություններ կա, էլ իր նախասիրություններին համապատասխան։ Ու դրա հետ միասին, ուրեմն սրա ամուսինը Նիկոլ Փաշինյանն է գնացել է տգետների դպրոցը, դե վերցրել են Ստանիսլավսկու բանը լցրել են մարդկանցով, դե վարչական ռեսուրս կիրառելով, Էդի հանցանքը էլի զորով մարդու միջոցառման բոլոր մասնակիցները ինչ-որ մի ձևի կապ ունեն պետական ոլորտի հետ, ինչ-որ համայնքային կազմային տարել լցրել են ու Չեխիայի մի հատ բան կա, մեղրով տորթի գործարան կա, Մարլենկա։ Այդ Մարլենկայի տիրոջ հետ տգետների դպրոցում դասախոսություն են կարդում։ Այդ Մարլենկայի տերերը մեծ սովորական երևանցի տղա երեք գնացել Չեխիայում հաջողության են հասել, իսկապես մեծ բիզնես է, էլի, շատ Չեխիայում խոշոր հարկվճարողների մեջ են, հաջողված բիզնես, բայց ասենք, դրա հետ բանը ներկայացնում է դրան հետ որպես գործարարի, միթամենքը բիզնեսի հետ կապում, ուրեմն այդ Մարլենկան Հայաստանում երևի ամենաքիչը իրանց շուկաներից տեղ ծախում, Եվրոպայում լիքն է, Չեխիայում, Հունգարիայում, չգիտեմ, Լեհաստանում եմ տեսել դրանով։ Հայաստանում ամենակիչն է, որովհետև թանկ մեղրով տորտա սաղել իրաց տունը սարքում են, ըստ է թանկ, դրան ոչ մեկ 7000 դրամ ստե չի տա։ Հայաստանում բիզնես չունի, միլիոնատեր մարդը հələ $1 ներդրում Հայաստանի տնտեսության մեջ չի արել, մի աշխատատեղ Հայաստանում չունի ինքը։ Բայց գնացել է հմեկում Պետրոսին հարցազրույց տալի Հայաստանի գործարար միջավայրի մասին, թե ինչքան լավ է, բայց լավ է։ Մեկ գործարանը չի թե չես դնում, մեկ բիզնեսը չի չես դնում, թե կարող է անկարծ մի օր լնես ասես, դե մենք մեր ձևով ենք մեղրով տորտը տղում, ձեռիցը տառնեն։ Բայց դու որ տենում ես Սամվել Կարապետյանը նստել ձերբակալում, դու մտածում ես, որ դու Սամվել Կարապետյան ես, Սամվել Կարապետյանը, որ ասենք միտեղ ասես մտքով անցնի 5 հատ Մարլենկա կառնիկ, կդնի միանի կառնիկ փակի։ Բայց այդ մարդում, բայց գործարարներով դուք ներքին համերաշխություն չունեք միմյանց նկար, բայց գնացել եք տգետների դպրոցում, ինչ լեկցիա պետք է չսովորած բան, սովորական մարդ է գնացել ընդամենը քուրը սկզբնական շրջանում տորտ թխեց, ծախվել է դառնեն միլիոնատեր։ Որպես գործարար բանը, Պետրոսին հարցազրույց է տալի Հայաստանի գործարար վիճակի մասին, տգետների դպրոցում է դասախոսություն է կարդում։ Այսքանը թերևս այս շաբաթվա գլխավոր իրադարձությունների մասին, եկող շաբաթն էլ լարված շաբաթ է լինելու, ասեմ ձեզ, որ իմ նկատմամբ բռնության գործով վաղը վերաքննիչ քրեական դատարանում առաջի դատական նիստն է, որովհետև գիտեք, որ դատարանը ինձ ծեծող մարդկանց փաստացի արդարացրել է, ընդամենը ընդունելով, որ իրանք են կատարել այդ հանձնարարությունը, նրանց մեղավոր ճանաչելով նշանակել է պատիժ 150 ժամ մեկին, 80 ժամն մեկին, որ պիտի այդքան աշխատեն ու ինչ են արել, որ ընդամենը մարդ են ուզում սպանել, ինչի մեռե։ Հիմա ես բողոքարկել եմ վերաքննիչ քրեական դատարանում վաղը 2:30 այդ
Գարեգի Նժդե փողոցի վրա գտնվող վերաքննիչ քերական դատական նիստն է։ Եկող շաբաթ նաև ասեցի, որ այս նախագահներին վեճի հրավերելու թեմայով արդեն տեսանկարը հանված թեմատիկ զրույց կա 168-ում։ Ղազարյան versus Ղազարյանը կլինի եկող շաբաթ 2 թողարկում, 2 ճակատ ամբասադոր ոդքասթները կլինեն։ Մի շարք լրատվականներ էլ արդեն հարցազրույցների համաձայնություն տվել եմ, եթե հետաքրքիր է, հետևեք եկող շաբաթ, իսկ շաբաթվա վերջին կիրակի օրը կներկայացնեմ արդեն 40-րդ շաբաթվա ամփոփումը։ Շնորհակալ եմ ուշադրության համար, հաջողություն ձեզ։